Ինչպես է գործնականում արտահայտվել այդ քաղաքացիների մասնակցությունը, ասում են պարոն Փաշինյան օրինակ բերեց Թավշյա հեղափոխության, այո, նախորդող հանգամի շրջանը, հիմա էլ փաստորեն նույն օրինակով տնտեսական հեղափոխության մասին է խոսում, ինչ պետք է անում արդիք, փողոց են փակելու, ինչ են անում։ Տեսեք, երբ մենք հիմա մի հավելում, այսպես ստացվում, որ քաղաքացիների վրա է դնում ամենամեծ պատասխանատվությունը։ Քաղաքացիների ամեն մի սուբյեկտ ունի իր պատասխանատվության չափաբաժինը։ Կառավարության պատասխանատվությունն է, որպիսի ստեղծի այնպիսի մեխանիզմեր, այնպիսի ինստիտուտներ, որպիսի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հնարավորություն ունենան մասնակցելու տնտեսական այդ աճին, տնտեսության տարբեր ոլորտներում, եւ այդ հնարավորությունների ստեղծումը եւ այդ ինստիտուտների ստեղծումը կառավարության պարտավորությունն է։ Եվ երբ որ զուգահեռներ էր տարվում քաղաքական հեղափոխության հետ, ինչ էինք ասում մենք այն ժամանակ։ Այն ժամանակ մենք ասում էինք, որ հեղափոխությունը քաղաքական հնարավոր է իրականացնել, բայց իրականացնողը մենք չենք, այսինքն քաղաքական այդ ուժը չի լինելու իրականացնող, քաղաքական ուժը կարող է ստեղծել նախապայմաններ, կարող է ստեղծել որոշակի հարթակ, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները օգտվեն այդ հարթակից։ Նույնը, այո, օգտվեցին, միանշանակ, այո, միանշանակ։ Գործնականը այստեղ շատ ավելի լայն է, եւ տնտեսության տարբեր ոլորտներում մասնակցությունը քաղաքացիների արդեն է զբաղվելու են միկրոբիզնեսով, օգտվելու են տարբեր գրասենյակներից, որոնք որ իրենց հմտությունները կզարգացնեն, փորձելու են աշխատանք գտնել այն ոլորտներում, ոլորտներում իրենք չունեն կրթություն, այսինքն կառավարությունը պետք է հնարավոր անի ամենը, որպեսզի ստեղծի այս համակարգերը, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մոտ ֆորմալ զբաղվածության աճը տեղի ունենա առաջին հերթին, երկրորդ հերթին աշխատանքի արդյունավետությունը եւ արտադրողականությունը բարձրանա, երրորդ հերթին ներդրումային դաշտը բարելավվի եւ ներդրողներ ներգրավենք, որպեսզի աշխատատեղեր ստեղծենք, եւ այս ամենը իրականացվի այն բոլոր որակական ստանդարտներին համապատասխան, որոնց մասին խոսվեց, եւ ասա ամենը արվի այն բոլոր բնապահպանական ստանդարտներին համապատասխան, որի մասին խոսվեց։ Պատասխանատվությունից խուսափելու վերաբերյալ կարծիքներին, ինչպես կարծագագիկ պարոն Ավինյան, թվերի բացակայությունը կամ քաղաքացիների մասնակից դարձնելը տնտեսական հեղափոխության շատերի գնահատմամբ հենց կառավարությունը պատասխանատվությունից խուսափելու մանևրելու փորձը ներառում։ Կառավարությունը որևէ պատասխանատվությունից չի խուսափելու։ Միջնաժամկետ ծրագրերով մենք հստակ ցուցանիշները, այսինքն կառավարության ծրագիրը եկեք շատ հստակ հասկանանք, այն թեզերը, որոնք որ գրվել են, իրանք հիմնված են ֆինանսական մոդելների վրա, եւ այդ ֆինանսական մոդելները ուղղակի կարտացոլվեն այլ ֆորմատներով, դրանք կլինեն արտացոլված միջնաժամկետ ծրագրերում, եւ դրանց մասին կխոսենք արդեն այլ ֆորմատով։ Կառավարության ծրագրում որևէ մեկը չի ասել, սահմանում չկա, որ պարտադիր բոլոր թվերը ներառված պետք է լինեն, եւ ես համաձայն եմ վարչապետի հետ, որ կոնցեպտուալ խնդիր կա կառավարության ծրագրում այդ թվերը ներկայացնելու։ Պատասխանատվությունը կառավարության շատ հստակ է լինելու, եւ միջնաժամկետ ծրագրերի քննարկումների ժամանակ թվային պատասխանատվությունները, թվային թիրախները, որոնք որ դրված են այս մոդելների հիման վրա, կտեսնեք եւ կպահանջեք մեզ անձամբ ընդառաջ վերջում։ Շնորհակալություն։